Հարգելի պատգամներ, տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է ազգային ժողովի պատգամավոր ընտրված և լիազորությունները վաղաժամ դատարացրած պատգամավորի մանդատը հաջորդ թեկնածուին տրամադրելու մասին թիվ 15 արձանագրությունը, ըստ որի մանդատը տրվում է Հայաստանի Հանրապետական կուսակցության թիվ 11 տարածքային ընտրական ցուցակի առավելագույն ձայներ ստացած հաջորդ թեկնածու Մարտուն Գրիգորյանին։ Շնորհավորենք պարոն Գրիգորյանին։ Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավոր Մարտուն Գրիգորյանը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ 20-ական օրենքի 33 հոդվածի 4-րդ մասի պետք է երդվի։ Խնդրեմ պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ, հարգելի խորհրդարան, հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու պարգևաճման երդվում եմ, բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։